Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Ար հեռուստաընկերության եթերում երկրապահ կամավորականների միության մեր հաղթանակը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Հեռուստադիտող բարեկամներ, հուլիսի 14-ը երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի ծննդյան օրն է։ Մեր ստեղծագործական խումբը միանալով շնորհավորանքներին, բարեմաղթանքներին ձեր ուշադրությանն է ներկայացնում զորավարի մասին պատմող 3 մասից բաղկացած ֆիլմի 2-րդ մասը։ Ցինելի ժողովուրդ, ես մի բան գիտեմ, ոչ մի զենք ուժ չի կարող մարդուն հաղթել, եթե ինքը հավատք ունի, ինքը իրեն վստահում է։ Մեր բոլոր այս հաջողությունները մեր միասնությունից է եկել։ Մենք ռեմբյոններ չէինք, մենք հավատում էինք ու գիտեինք հանուն ինչ ենք կռում, ու միասին էինք։ Մեր երկրին, մեր պետությանն այսօր ամենաառաջ հավատքու միասնություն ա պետք։ Ես բոլորիդ կոչեմ անում, ինքներդ ձեզ հավատացեք։ Այս երկիրը ոչ մեկի սեփականությունը չի, ոչ էլ լելու է։ Դա ժողովուրդիննա, ապրողինը, երիտասարդներիննա, մեր երիտասարդ երկրապային, պատանի երկրապային, նոր սերունդին։ Պատերազմից հետո Հայաստան պետության գլխավոր ձեռքբերումը ներքին կայունությունն է։ Զորավարին ցավ է պատճառում, որ հայրենի հողի հարցում դիմություն ընդդիմություն ենք խաղում, կողմ ու դեմ ենք խաղում, խախտելով երկրի այդքան անհրաժեշտ կայունությունը։ Հողի հարցը ամբողջ ժողովրդի սեփականությունն է, իսկ ժողովուրդը ուժեղ է, երբ երկրում ներքին կայունությունն է թակավորում, երբ երկրում գերիշխում է միասնությունը։ Զորավար, ում համար Արցախի ճակատագիրը կախված է Հայաստանի ներքաղաքական կայունությունից ու հայաստանյան ներքաղաքական ամեն մի ցնցում, վտանգի տակ է դնում Արցախի ճակատագիրը։ Զորավար, ում համար հայոց պատմության աստեղային ժամը 1994 թվականի ծանր օրերն էին ու պարտադրված պատերազմում ձեռք բերած հաղթանակը, որը երբեք չի կարելի զիջել։ Մենք մեր ազատագրման, մեր պաշտպանության համար էինք եղում, իսկ նրանք բռնանալու, տիրանալու համար էինք եղում։ Ուսերս ուզում մի քանի խոսքով անդրադառնալ այսօրվա լուրջ իրավիճակին, որը որ մեր ժողովուրդը, մեր հերոս տղաները իրենց այրամբ, իրենց ճանչի գնով կարողացան ձեռք բերին, բայց ինչ-որ մի տեղ դիվանագիտությունը, քաղաքականությունը չկարողացավ իր գործը ճիշտ կատարել։ Ու այսօր թույլ են տալի ինչ-որ երկրների, ինչ-որ պետությունների, ինչ-որ մարդկանց մեզնից բան են ուզում, բայց մենք ինչ ունենք ուրիշին տալու, չաշված, որ դեր ազատագրելու շատ-շատ բան ունենք։ Մեզ գիտեք ինչ են ասում, ասում են ձեր մորը, քրոջը, կնոջը, երեխային, ձեր գերեզմաները բերեք գրենք Ադրբեջանի քաղաքացին, ու մենք են նստած քննարկը մենք կտան, ուզում են, տալու են, չենք տալու։ Մենք ոչ մեկին տալու բան չունենք, սիրելի ժողովուրդ, չկա որ տանք, հասկանում եք ինչ տանք, եթե տենց հայ պիտի լի, որ մեկը մտի տանը, մորը, քնոջը, կնոջը, ուզի, երեխայի, ու ինքասի տալիս են, ուրեմն անպայման դրան պետքա տանեն Արունը ստուգել տան։ Այսպես է մտածում հաղթանակած զորավարը, իսկ հաղթանակը ձեռք է բերվում, կռիվը դեռ չսկսած։ Հաղթանակը ոգու մեջ է, ով ոգով է սկսում իր կռիվը, նա սկսում է արդեն հաղթանակած։ Այսպես էր սպարապետ Վազգեն Սարգսյանի մոտ, նա նախորոք ապրում էր հաղթանակի բերկրանքը, որովհետև նա հավատում էր իր գործին և իր գործի հաղթանակին։ Ես համոզված եմ, որ մենք հաղթելու ենք, մենք հաղթած ենք այս պահին, որը մենք հաղթանակները ամրապնդենք ու ստիպենք օտշլամին խաղաղության։ Դու դիվաճակի եք այդ բանն նայելու, դուք արդեն նայել եք այդ գործի 90%-ը։ Պատերազմը ավարտված չէ, ավարտվել է պատերազմի առաջին փուլը։ 20 տարի առաջ, դեռ 1994 թվականի մայիսին,
Միրբաշիրի խաղողի այգիներին հասած հրամանատարը գիտակցում է, որ պատերազմը չի վերջացել։ Եվ պատերազմի դադարի առաջին օրվանից առ այսօր նա ապրում է չավարտված պատերազմը ապրողի զգոնությամբ։ Եվ այդ զգոնությունը երկրապա կամավորականների միության վարչության նախագահին և Հանրապետության պաշտպանության փոխնախարարին տանում են նրան, որ երկրապահն ու բանակը միասին կազմում են այս երկրի պաշտպանական համակարգը։ Այդ պաշտպանական համակարգը պետք է միասնական լինի և հզոր։ Երկրապահը բանակի հիմքն է։ Բանակը հզոր է երկրապահով։ Այս է երկրապահ գեներալի գործնեության հաջորդ նշանաբանը։ Հայոց բանակը հայ ժողովրդի նորօրյա պատմության ամենահերոսական կառույցն է։ Եվ այդ հերոսականության առաջամարտիկ գեներալը բանակաշինության գործընթացի տարիներին ամեն ինչ անում է, որ այդ հերոսականությունը պահպանվի և շարունակվի, որ այդ հերոսականությունը զարգացում ունենա, շարունակություն և վերելք։ Գեներալ Մանվել Գրիգորյանի բանակի կազմավորման և բանակաշինության գործընթացը սկսվել է դեռ 1989 թվականից Հադրութի Էդելված զորակի ինքնապաշտպանության կազմակերպման և կամավորական ջոկատի կազմավորման օրերից ու շարունակվում է առ այսօր։ Շարունակվում է երիտասարդ երկրապահների, պատանի երկրապահների ռազմահայրենասիրական դաստիարակության ապահովմամբ։ Այն, որ երկիրը պաշտպանվում է սահմանամերձ գյուղից, սահմանամերձ գյուղով, գեներալի համար փաստ է, բացարձակ ճշմարտություն։ Սահմանամերձ գյուղն է պահում մայրաքաղաքին և մայրաքաղաքն էլ պահում է սահմանամերձ բնակչությանը։ Այսպես է հզորանում երկիրը։ Այս է հաղթանակած գեներալի հորդորը բոլորին, այս է ժողովրդական հերոսի հորդորը ժողովրդին, այն ժողովրդին, որն արդեն իր սիրելի գեներալին զորավարի կոչում է տվել։ Իմիջալուց ճիշտ է, Հայաստանի Հանրապետության և Արցախի տարածաշրջանն է այդպես ձևավորվել, որ 4 տեղից էլ տարբեր ժամանակներում թշնամիներ ենք ունեցել, բայց Տաուշին ամեն ժամանակա կարողացել մեր երկրի պետության կողքին կանգնել։ Մարտակերտը, Հադրութը պաշտպանում է Տաուշից, Երևան քաղաքը սկսում է Տաուշից։ Եթե Տաուշը իր տեղում ամուր չլի, վստահ չլի, ուրեմն ոչ Մարտակերտ, ոչ Հադրութ, ոչ Երևան, ոչ Էշմիածին չեն կարող ամուր լինել։ Ով, բայց հայ զորավարը Արցախյան ազատամարտի բողով անցած հրամանատարը, ով դեռ լսում է պատերազմի հազարավոր զոհերի ձայնը, ով ապրում է նաև նահատակ ընկերների արյան պահանջով, չէր կարող, ավելի ճիշտ, արյունը թույլ չէր տա պատիվ տալ ցեղասպանություն իրագործած պետության դրոշին, պետական ինչպիսի միջոցառում էլ լիներ և ինչ էլ պահանջեր դիվանագիտության արարողակարգը, որովհետև զորավար Մանվել Գրիգորյանը հենց իր բացառիկությամբ, իր յուրահատկությամբ է զորավար Մանվել։ Ֆամիլիա, Հայաստան, Թուրքիա, Թուրքիա, Աստված չանի պատերազմլի, շատից շատ ալըմ քչիշից, որը եղելա բոլորիտ ներկայությամբ 89 թվերի իրենց սկսած պատերազմը, մեր ինքնապաշտպանությունը։ Մենք ենք տուժվել 10 իրանք, որտեղ իրանք 10-ը շատին, 10-ը էլ վիտուժվեին։ Նույնը այսօր էլ, եթե փորձեն ուժով կամ բռնությամբ կամ իրենց եսի միջի տեղենտրե հզորություն կամ նավթ ու գազ ծախելով փորձեն ինչ-որ դրանով մեր ժողովրդին վախացնեն, այդ մեկը չի լինի։ Իսկ եթե փորձեն իսկականից կրվեն, թող կրվեն, մենք միշտ պատրաստ ենք, որտեղ մենք խաղաղություն ենք ուզում։ Մենք խաղաղություն ենք ուզում, բայց պատերազմել միշտ պատրաստ ենք։ Եթե մենք ինքներս մեր մայրերին, քույրերին չենք կարող պահել, ուրեմն մենք մարդ, հայ կոչվելու իրավունք չունենք։ Ոչ թե մենք պետքա վախենանք պատերազմից, այլ պետք է վախենանք այո ևելնորդ բաներից։ Ինչ հնարավոր է, եթե խաղաղ բանակցությունների ձև կա, դիվանագիտության գործն ասա թողանի, բայց թուրքը թող ոչ վախացնելով, ոչ իր հաթաթայով, ոչ էլ որևէ մեկ
իր հզորությամբ կամ իր ունենալով դրանք սաղ երկրորդական են։ Ինչքան շատ ունեն, քան շատ կկորցնի, ինչքան շատ փորձեն, քան շատ կվնասվի։ Եթե չեմ բավարարվում այդ իրենց կորցրածով, ես Բաքու գործել ունեմ։ Սպարապետից հետո ստանձնելով երկրապահ կամավորականների միության ղեկավարությունը, Մանվել Գրիգորյանը դիտակցում է, որ գոնե իր համար պատերազմը միշտ շարունակվելու է։ Շարունակվելու է հայ ժողովրդին հաղթանակ ապահովված երկրապահներին, կամավորականներին իմի պահելով, նրանց խնդիրները կարգավորելով, նրանց երեխաների դաստիարակությամբ զբաղվելով, նրանց պատերազմական մղձավանջները վերացնելով։ Եվ Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարարը, բանակի հետ առնչվող իր ամենօրյա աշխատանքին զուգահեռ, իր գործնեության բուն խնդիրներից մեկը դարձրեց նաև երկրապահ կամավորականների միության գործնեության ղեկավարումը, Հանրապետության ամենահզոր հասարակական կառույցի առաքելության ապահովումը։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Մանվել Գրիգորյանի ղեկավարությամբ երկրապահ կամավորականների միությունը տարիներ շարունակ զբաղվում է հայ ժողովրդին պարտադրված վերջին պատերազմի մասնակիցների սխրանքների, խիզախումների ու հերոսականության գնահատմամբ։ Շարժվելով ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել սկզբունքով։ Ամեն տարի հազարավոր երկրապահներ, ազատամարտիկներ, երկրի ու ժողովրդի համար իրենց հնարավորությունները չխնայած մարտիկ, երկրապահ կամավորականների միության վարչության նախագահի միջնորդությամբ արժանանում են Հայաստանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարական, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության գերատեսչական և երկրապահական պարգևների։ 2002 թվականին երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Մանվել Գրիգորյանի նախաձեռնությամբ ստեղծվեց երկրապահ կամավորականների միության բարձրագույն պարգև սպարապետ Վազգեն Սարգսյան շքանշանը։ Շքանշան, որին արժանանում են նրանք, ովքեր սպարապետի հետ միասին ջանացել են հայոց զինուժի կազմավորման, կայացման գործում, ովքեր հաղթանակն ապահովելու և բանակաշինությունը ավարտին հասցնելու ոլորտում մեծ ներդրում ունեն։ Այնուհետև 5-րդ բրիգադի կազմավորման տասնամյակի արդիվ ստեղծվեց Հայաստան 5-րդ բրիգադ հուշամեդալը, որը հպարտությամբ են կրում 5-րդցիները։ 2012 թվականին բրիգադի կազմավորման 20-րդ տարեդարձի արդիվ ստեղծվեց նաև 5-րդ բրիգադ 20 հոբելյանական մեդալը։ Իսկ 2013 թվականին երկրապահական պարգևները հարստացան երկրապահ կամավորականների միության կազմավորման 20-ամյակի հոբելյանական մեդալով։ Երկրապահ կամավորականների միությունը կանգնած է հայոց պետականության վերականգնման, անկախ պետության կայացման ակունքներում, ու երկրապահական գործնայությունը պետք է նպատակամղված լինի այս խնդրին։ Երկրապահը պետք է լինի պետության կողքին, երկրապահը պետք է լինի բանակի կողքին։ Այս է զորավարի մտահոգությունը և սա դարձավ նրա տարիների գործնայության նշանաբանը։ Այսպես նա հաղթեց նաև խաղաղության մեջ պահպանելով հաղթանակի պտուղները։ Հայ ժողովրդին պարտադրված վերջին պատերազմում իրենց հայրերի կողքին երբեմն մարտնչում էին մանկապատանեկան տարիքի նրանց որդիները, իսկ երկրապահ ջոկատներում պատանիների ներկայությունը ավելի էր բարձրացնում մարտիկների պատասխանատվությունը։ Պատանիների մասնակցությունը ազատագրական ինքնապաշտպանական մարտերին ժամանակի ընթացքում երկրապահներին հանգեցրեց այն եզրակացությանը, որ նոր սերնդին անհրաժեշտ է համախմբել մի կառույցի մեջ, որը դպրոցին և ընտանիքին զուգահեռ կզբաղվի նրանց ռազմահայրենասիրական դաստիարակությամբ։ Ահա այս խնդիրը կարգավորելու նպատակով երկրապահ կամավորականների միությունը պատերազմից հետո նպատակամղվեց պատանի երկրապահ ակումբի ստեղծմանն ու գործնեության կազմակերպմանը։ Երկրապահ կամավորականների միության հավերժ նախագահ սպարապետ Վազգեն Սարգսյանի, այնուհետև երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ զորավար Մանվել Գրիգորյանի ամենօրյա հետևողականության շնորհիվ պատանի երկրապահ ակումբի գործնեությունը այսօր արդեն դարձել է իրողություն։ Իրողություն, որն իր գործնեությամբ հետաքրքիր է, բազմաշերտ ու արդյունավետ։ Եվ զորավարի նախաձեռնությամբ երկրապահ կամավորականների միության հավերժ նախագահ սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը, մարտի 5-ը, դարձավ պատանի երկրապահ ակումբի սաների երթման օր։
Տարիներ շարունակ հարյուրավոր պատանիներ Եռաբլուր Պանթեոնում Սպարապետի եւ անմահության ճանապարհը բռնած զորագնդի հայացքի ներքո զորավարի, երկրապահների ու իրենց սնողների ներկայությամբ երթվում են դառնալ Սպարապետի ու երկրապահի գործի շարունակողը։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս զորավար Մանվել Գրիգորյանի հետևողական եւ ամենօրյա հոգատարության ու բաժանմունքների ակտիվ գործնական արդյունքում այսօր արդեն պատանի երկրապահ ակումբի ստորաբաժանումներ կան հանրապետության երկրապահ կամավորականների միության բոլոր տարածքային բաժանմունքներում։ Ակումբի ստորաբաժանումներ են ստեղծվել նաև հանրապետության հարյուրավոր դպրոցներում, որտեղ էլ հենց պատանի երկրապահ ակումբի ջանքերով են կազմակերպվում ռազմահայրենասիրական միջոցառումներ ու ստեղծվում են փառքի սրահներ։ Պատանի երկրապահ կառույցի համար պատմական դարձավ 2014 թվականը։ Զորավար Մանվելի հետևողականության շնորհիվ պատանիների երկրապահական կառույցը պետական ճանաչման արժանացավ։ Այս սեպտեմբերից սկսած արդեն հանրապետության անխտիր բոլոր դպրոցներում գործելու են կառույցի ստորաբաժանումները։ Երկրապահ կամավորականների միության, կրթության նախարարության և պաշտպանության նախարարության համատեղ աշխատանքային խումբը արդեն ավարտուն տեսք է բերում այն ծրագրերը, որոնցով դպրոցներում համապատասխան ուսուցում պետք է անցնեն տարբեր տարիքային խմբերի պատանի երկրապահ կամավորականները։ Երեխան դպրոցից դիմանա, որտեղից է գալում, ուր է գնում և ծրագիրը, ու են վաղտավ, երրորդ համագումարի ժամանակ եմ պաշտպանության նախարարն էր ասում, մենք չեմ մանում երբ այդ դպրոցից ինչ-որ մի կառույց պիտի ստեղծեն, որ ինքը հայրենաճանաչություն, հայրենասիրություն սովորի, դաստիարակի։ Ունեցի երեխեքը պետք են առաջին դասարից մինչև երրորդ դասարան, որ մենք պիտի կրթական մակարդակի ունեն աշխատեն, որ այդ երեխեքը պիտի ավելի շատ լավ սովորող երեխեք ունեն։ Եթե դիտակցաբար են մարդիկ գնում, դա մեկը հարյուր ավ, մեկը տասը ավ, գնացած արդեն մենք զինվորական և այլ, արդեն շարային ֆիզիկական ենք, բարեն պարապասնելա, զենքի կիրառումա, զենքով քայլելա, մենք այդ գնացածը կա հեշտ արել։ Բայց եթե մենք այս պրոցեսները չենք հիմքը ճիշտ դնում դպրոցի տնօրենություն, ազնակազմ, զինղեկ ու սպորտը, որտեղ առաջից պիտի առողջ մարմին ունենան ու գլուխն ու հոգին հորինայի աշխատ։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահի նախաձեռնությամբ ժամանակի ընթացքում ստեղծվեց նաև երիտասարդ երկրապահ կառույցը։ Կառույց, որը որպես հանրապետության ամենամեծ հասարակական կազմակերպության երկրապահ կամավորականների միության ստորաբաժանում, իր մեջ ընդգրկում է երիտասարդությանը, ուսանողությանը։ Նոր սերունդը պատանի երկրապահ ակումբի սաները ընդգրկվելով երիտասարդ երկրապահ ստորաբաժանման շարքերը անցնում են կյանքի իրենց ճանապարհը և ընդգրկվում են երկրապահ կամավորականների միության շարքերը։ Արցախյան պատերազմի հաղթական ավարտից անցել է արդեն 20 տարի։ Պատերազմի տարիների երեխաներն ու պատանիները արդեն մտել են հասուն կյանք։ Նրանցից շատերը պատերազմից հետո լրացրեցին պատերազմի հետևանքով իրենց բաստողումները, կրթություն են ստացել ու իրենց յուրովի դրսևորում են խաղաղ կյանքում, երկրի ու պետության կայացման և հզորացման մեջ։ Արցախյան ազատամարտի ծանր տարիներին շատերը փորձում էին ինչ-որ ձևով իրենց զավակներին Հայաստանից դուրս բերել։ Իսկ Մանվել Գրիգորյանի որդին պատերազմի բոլոր տարիներին անբաժան նրա կողքին է եղել։ Հրամանատարի օրինակին հետևել են մարտիկները։ Ռազմաճակատում, խրամատում իր կողքին պահելով որդուն, հրամանատարը վստահություն էր ներշնչում բնակչությանը, որ իր պայքարը վերջնական է ու աննահանջ։ Իսկ բնակչությունը հրամանատարի կողքին տեսնելով նրա որդուն ավելի էր ոգևորվում, ավելի էր գոտեպնվում։ Եվ այդ որդին Կարեն Գրիգորյանը այսօր արդեն երկրապահ կամավորականների միության վարչության անդամ է, երկրապահ կամավորականների միության Էջմիածնի տարածքային բաժանմունքի նախագահն է, Էջմիածնի քաղաքապետն է ու իր գործնեությամբ դարձել է հայրենի պետության հզորացման ու երկրի կայունության երաշխավորներից մեկը։ Անցան տարիներ, ժամանակի ընթացքում երկրապահ կամավորականների զավակները մեծացան և որդիները եկան փոխարինելու հայրերին։ Եվ Մանվել Գրիգորյանի նախաձեռնությամբ
Այսօր արդեն Հանրապետության երկրապահ կամավորականների միության մի շարք տարածքային բաժանմունքներ ղեկավարում են նրանց զավակները, շարունակելով իրենց հայրերի գործը։ Եվ այստեղ, այս ոլորտում, շնորհիվ վարչության նախագահի ամենօրյա աշխատանքի երկրապահի կողմից սերնդափոխությունն ապահովված է։ Այո, կամաց, կամաց ժամանակն իրենն է անում և հասունանում է սերնդափոխության պահը։ Իսկ որպեսի սերնդափոխությունը լիակատար կատարվի, վստահության դաշտ է հարկավոր։ Եկող սերնդին վստահել, հավատալ է հարկավոր։ Ես Եգիրը ոչ մեկի սեփականությունը չի ոչնչելու է։ Դա ժողովուրդինն է, ապրողին է, երիտասարդներինն է, մեր երիտասարդ երկրապահին, պատանի երկրապահին, նոր սերունդին, ով իրանցը չի վստահում, ուրեմն ինքան վստահելի է։ Ըստ զորավարի, երկրապահները նոր սերնդի երիտասարդ ու պատանի երկրապահներին ուղեկցելու են այնքան ժամանակ, մինչև որ նրանք կայանան այս երկրում և կարողանան ինքնուրույն տեղ կանգնել իրենց հայրերի ձեռքբերումներին ու նվաճումներին։ Մեծարգոր զորավար, պատանի երկրապահ ակումբի ուսումնամարզական հավաքների երկրորդ հերթափոխը հանդիսավոր միջոցառման համար շարված է։ Ակումբի փոխնախագահ կապիտան Հարությունյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն մեծարգոր զորավար։ Գնահատում եմ ձեզ Գեղարքունիքի մարզի ուխտագնացության կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա։ Աշխարհի ամեն անկյունում եւ իրեն հայ համարող մարդ պետք է շնչի այս երկրի, այս պետականության շահերով եւ պետք է օգտակար լինի իր երկրին։ Եվ ես երկրապահ լինելով եւ ապրելով Հայաստանում, ես չեմ լքի իմ հայրենիքը։ Մենք Հայաստանի Հանրապետության ժառանգորդներն ենք, քանի որ մենք հայ ենք եւ հայ կմնանք։ Հայաստանը մերն է եղել եւ մերն էլ կմնա։ Հայաստանի եւ Արցախի անկախության համար հայ ժողովուրդն արյամբ է վճարել, ընդ որում հերոսականության խորհրդանիշ արյամբ, որ ծորած հազարավոր երկրապահ կամավորական հայորդիների մարմնից ու ներքաշվեց Արցախի հողի մեջ, որ հողն ապրի իր հերոսների արյամբ։ Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս զորավար Մամրել Գրիգորյանի կողմից կազմակերպվող և արդեն ավանդական դարձած ուխտագնացությունը նվիրված է անկախության համար իրենց կյանքը զոհաբերած այդ հերոսների հիշատակի հավերժացմանը։ Իր հազարամյա պատմության մեջ հայ ժողովուրդն ունեցել է բազում հաղթանակներ։ Այդ հաղթանակների ծաղկեփունջը կազմավորվել է մայիս ամսվա մեջ։ Մայիսի 8 երկրապահի օր, մայիսի 9 հայրենական մեծ պատերազմի հաղթանակի օր, Շուշիի ազատագրում, մայիսի 12-ը հայ ժողովրդին պարտադրված վերջին պատերազմում զինադադարի օր, մայիսի 28 անկախության հռչակման և առաջին հանրապետության օր։ Ահա այս խորհրդով էլ զորավար Մամրել Գրիգորյանի կողմից նախաձեռնած երկրապահական ավանդական ուխտագնացությունը սկսվում է մարտի 5-ին երկրապահ կամավորականների միության հավերժ նախագահ հաղթանակակիր սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրվանից։ Եռաբլուրում պատանի երկրապահի երթմամբ սփռվում է Մայր Հայաստանի բոլոր մարզերով, խոշոր բնակավայրերով, սահմանամերձ գյուղերով, այնուհետև անցնում Արցախ աշխարհ, ծավալվում Արցախ աշխարհի բոլոր վարչական կենտրոններով ու Արցախի սահմանը պահող գյուղերով։ Ավանդական դարձած ուխտագնացության նպատակն է, հավերժացնելով նահատակ հերոսների հիշատակը, միասնության կոչել հայ ժողովրդին, բարձրացնել ազատագրված տարածքի բնակչության ռազմահայրենասիրական ոգին, ամրացնել ազատագրված տարածքների և սահմանամերձ բնակչության իրենց պապենական օջախներում ապրելու հավատը, նոր սերնդի մեջ որպես հայրենապաշտպանության դաս սերմանել Արցախյան պատերազմի հերոսական դրվագները, կամավորականության, երկրապահության 5-րդ բրիգադի ու նրա հերոս մարտիկների անցած հարապանց մարտական ուղին։ Ուխտագնացությունը խոնարհում է Արցախյան ազատագրական պայքարի հազարավոր զոհերի հիշատակի առջև և զգոնության կոչ է աշխարհին, որ թափված արյունը էլ ավելի է իմաստավորվում ազատագրված հողում ու սկսած գործը, որի համար հազարավոր հերոսներ իրենց կյանքը չեն խնայել, երբեք կիսատ չի մնում։ Այս խոնարհումը միասնականության կոչ է հայոց բոլոր սերունդներին,
որ հանուն միասնության թափված արյունը միասնության պահպանմամբ է արժևորվում։ Ուխտագնացությունը պարտք է ոչ միայն նահատակ հերոսների հիշատակի հանդեպ, այլ նաև պարտք է ապրողների, ազատագրված երկիրը շնացնողների, ազատագրման, անկախության ու այս վեհ գաղափարների համար նահատակված հերոսների պատիվը, հարկը պահողների հանդեպ, որովհետև հողը չի ազատագրվում միայն պաշտպանելու համար, այլ այդ հողի վրա ապրելու, հողը հայրենիք դարձնելու համար։ Ուխտագնացությունը նաև նվիրում է մեր հերոս մայրերին, որոնք պատերազմի ժամանակ ֆիզիկապես, բարոյապես մայրավարի եղել են իրենց զավակների կողքին, ոգևորել նրանց։ Ու հենց այս առումով ուխտագնացություն երևույթը մեր ազգապահպանման, մեր հայրենապաշտպանության, մեր նոր սերնդի հայեցի դաստիարակության գործոններից մեկն է։ Երկրապահական այս ուխտագնացությունը պատգամ է ապագային, թե ինչպես կարելի է կռվել, հող ու հայրենիք պաշտպանել, հավատ ներշնչել քեզանից հետո եկողներին, որ մարդու անձնական կյանքում կարևորը հողի, հայրենիքի ու պետության կայունությունն է, որի համար միշտ կլինեն հերոսներ ծնող մայրեր, իրենց կյանքը զոհաբերող հերոսներ։ Ու նաև այս առումով ուխտագնացությունը դասիրակություն է, որով նոր սերունդը պատմություն է սերտում ու դասիրակվում այդ պատմությամբ։ Այս պատմությունը արձանագրված է խաչքարերի վրա ու խաչքարերից մեզ նայող խիզախ նահատակների հայացքների մեջ։ Ամեն տարի արդեն ավանդական դարձած ուխտագնացության ժամանակ իր ազատագրած ժողովրդին այցելում Արցախի հերոս Մամրել Գրիգորյանը, ոգևորելու համար իրենց գյուղերը վերադարձած բնակչությանը և հավաստիացնելու, որ երկրապահն ու լեգենդար 5-րդ բրիգադը այլևս երբեք չեն թողնի, որ թշնամին երևա այս կողմերում, որովհետև երկրապահի առաքելությունն ու ազատագրված ժողովրդի ճակատագիրը նույնացվում են ազատագրված հողում, որովհետև երկրապահն ու Արցախը միասնական են թափված արյամբ, և ազատ անկախ Արցախի պահպանումն է հայոց բոլոր սերունդների նպատակը։ Ահա այս կոչի իրականացումն է, որ մշտապես ուխտագնացության առջևից քայլում են պատանի երկրապահները, այս երկրի այսօրվա և վաղվա տերերը, Հայաստանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական և երկրապահի մարտական դրոշները վերպահած, այդ նրանք են գալիս ժառանգելու ազատագրված հայրենիքը, այդ նրանց ներկայությունն է արդարացնում և ավելի ու ավելի արժևորում ավագ սերնդի պայքարն ու նահատակությունը։ Ուխտագնացությունն ինքը որպես երևույթ, որպես գաղափարակարոշչական միջոցառում ոչ միայն ճանաչողական է, այլ նաև դաստիարակչական, և այս է եղել զորավարի նպատակը ուխտագնացությունը նախաձեռնելիս։ Յուրաքանչյուր ոք, ով գոնե մեկ անգամ մասնակցում է ուխտագնացությանը, ավելի ու ավելի է սիրում իր հայրենիքը, ազատագրված հողը։ Զորավար Մամրել Գրիգորյանի կողմից նախաձեռնված երկրապահական ուխտագնացությունը ընդգրկում աշխարհագրություն ունի։ Մինչ Արցախ ուխտագնացության մեկնարկը, երկրապահները վարչության նախագահ Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մամրել Գրիգորյանի ղեկավարությամբ շրջում են Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերով, հանդիպում ժողովրդի հետ։ Ամենուրեք զորավարը խոսում է երկրապահի առաքելության և Արցախի ճակատագրի մասին, պետության հզորացման և երկրի կայունության մասին, հայ ժողովրդի համազգային միասնության մասին, ինչը սպասվող մարտահրավերներին դիմակայելու առաջին պայմանն է։ Ամենակատարյալ ստեղծագործությունը ազատագրված հողն է, ասում էր սպարապետ Վազգեն Սարգսյանը, իսկ երկրապահն էլ արյամ և սպարապետի պատգամը կյանքի վերածելով տեր է կանգնած այդ հողին։ Եվ սա է Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մամրել Գրիգորյանի խոսքի շեշտադրումը Արմավիրյան, Տավուշյան, Աշտարակյան, Արարատյան հանդիպումների ներկաներին, ամբողջ հայությանը, ու նա ոգևորում է նրանց, որ տեր կանգնեն ազատագրված հայրենիքին, որովհետև կարևորը ոչ միայն ազատագրելն է, այլ նաև ազատագրվածը պահպանելն է, նոր սերունդներին փոխանցելն է։ Հայ ժողովրդին պարտադրված պատերազմում հետզհետե ինքնապաշտպանական մարտերում արձանագրվեցին առաջին զոհերը։ Հրամանատար Մամրել Գրիգորյանի անմիջական նախաձեռնությամբ զոհված կամավորականների հիշատակի հավերժացման նպատակով նրանց զոհվելու վայրերում հենց այդ օրերին վեր խոյացան
առաջին մուշակոթորները, կանգնեցրեցին առաջին խաչքարերը։ Առաջին խաչքարը Հադրութի բազա կոչվող տեղանքում բարձունքի վրա կանգնեցվեց դեռ 1991 թվականի վերջին։ Էջմիածնի կամավորական ջոկատի մարտիկ 1991 թվականի նոյեմբերի 17-ին զոհված Թաթուլ Խաչատրյանի հիշատակին։ Նրա զոհվելու 45-ին Ձեռամբ Արցախում ճանաչված նկարիչ քանդակագործ Լավրենտի Ղալայանին, ու որդին Լեռնիկ Ղալայանը ազատագրական պայքարի առաջին օրերից մինչև հաղթանակ մարտնչում էր Էջմիածնի երկրապահ կամավորական ջոկատում, Էջմիածնի կամավորական գումարտակում և լեգենդար 5-րդ բրիգադի շարքերում։ Այնուհետև դեռ պատերազմի ժամանակ հետևելով հրամանատարի նախաձեռնությանը, ազատագրված տարածքներում բրիգադի գումարտակների մարտիկները սկսեցին խաչքարեր տեղադրել, վերականգնել պատմական հուշակոթողներն ու հուշահամալիրները, կրթական, մշակութային օջախները։ Ու Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գյուղերում և տարբեր բարձունքներում սկսեցին երևալ խաչքարեր, հուշակոթորներ, որոնք պատմությունն են արձանագրում, վկայում հերոսականություն։ Երբ գեներալ Մանուել Գրիգորյանը անցնում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարարի պարտականություններին և ընտրվում Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ, նա շարունակ այցելում է ազատագրված տարածքները, շփվում բնակչության հետ, լսում նրանց, փորձում է կիսել հոգսերը, լուծել որոշ խնդիրներ, ոգևորել բնակչությանը, որ խաղաղության ամենալավ պաշտպանը ազատագրված հողում կազմավորված ամուր ընտանիքն է, որդու համար կառուցվող տունն է, խաղաղության ամենալավ պաշտպանն ու վկան ազատագրված տարածքում ծնվող մանկան ճիչն է։ Երկրապահական ուխտագնացության ակունքները գալիս են Արցախյան ազատամարտի տարիներից, երբ դեռ 1993 թվականին հրամանատար Մանուել Գրիգորյանի մայրը, Նազիկ մայրիկը, իր շուրջը հավաքելով Արա Հարությունյանի, Հայրապետ Նավասարդյանի ծնողներին և Թաթուլ Խաչատրյանի կնոջը, կազմակերպում է այցելություն դեպի Հադրութի տարածք, ուր ոչ միայն զոհվել էին հերոս հայորդիները, այլ ազատագրական պատերազմը դեռ շարունակվում է։ Մայրերից ու ընտանիքների անդամներից կազմված խումբը Էջմիածնից հասնում է Հադրութի Էդիրվածորակ, բարձրանում բազա կոչվող բարձում, ուր 1991 թվականի վերջին տեղադրվել էր Էջմիածնի երկրապահ կամավորական ջոկատի Քաջարի մարտիկ Թաթուլ Խաչատրյանի հիշատակի հավերժացման խաչքար հուշակոթողը։ Հետո այն սկսվեց կազմակերպվել Հայաստանի և Արցախի մի շարք դպրոցների և դպրոցականների կողմից, որպես շրջագայություն 5-րդ բրիգադի անցած մարտական ճանապարհով։ Առաջին շրջագայություն միջոցառումները հիմք դարձան, որ տարեց տարի մեծանա մասնակցությունը և ծրագիրն էլ դառնա բազմազան ու արդյունավետ և վերածվի համաժողովրդական ուխտագնացության։ Հիմա արդեն այս առաքելությունը ավանդական ուխտագնացության վերածված դարձել է երկրապահ կամավորականների միության գործնական ծրագրային դրույթներից մեկը։ Տարեստարի բազմանում է մասնակիցների քանակը, ավելանում են կամավոր միացողներն ու ուխտագնացությունը վերածվում է ոչ միայն տոնի, այլ նաև ազատագրված տարածքի բնակչության սոցիալ-տնտեսական, մշակութային խնդիրների կարգավորման գործուն ծրագրի և վերաբնակեցման քաղաքականության խթան։ Զորավարը ուխտագնացության ժամանակ հոգում է գործող ակումբների, հանդիսությունների տների, գրադարանների, բուժկետերի և դպրոցների հոգսերը։ Ազատագրված հայրենիքի ամեն տարվա առաջին դասարանցիներին ապահովում պայուսակներով, դասագրքերով և անհրաժեշտ գրենական պիտույտներով։ Հենց ուխտագնացության օրերին կազմակերպվում է հայրենյաց սահմանների համար անզնուրաց մարտնչած մարտիկների սխրանքների գնահատում, պարգևների հանձնում։ Տասնյակ տարիների ընթացքում մի քանի հազար տասնյակ հայաստանցի և արցախցի ազատամարտիկներ ուխտագնացության օրերին արժանացել են Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարական, ինչպես նաև երկրապահական պարգևներին։ Տարիներ շարունակ ուխտագնացությանը մասնակցում են Հանրապետությունում ճանաչված երկու պարի տարբեր համույթներ, անհատ երգիչ երգչուհիներ, ովքեր իրենց երկու պարով, իրենց կատարումներով ոգևորում են բնակչությանն ու բանակին,
բարձրացնում տրամադրությունը և թեթևացնում առօրյա հոգսերը։ Զորավար Մանվել Գրիգորյանի նախաձեռնած ուխտագնացությունը արդեն դառնում է բոլոր սերունդների համակալ ճանապարհ ու երթում ձեռքբերածը պահպանելու ձեռքբերումները շարունակելու կոչ։ Եվ ընդունենք, որ սա ընդամենը մի ճանապարհ է, դժվար, բայց պատվաբեր։ Ճանապարհ, որի անունը անկախություն, որ ունի մի ուղիղ վեկտոր, տանում է դեպի միասնական, ազատ, անկախ Հայաստան ունենալու։ Եվ մենք յուրաքանչյուրս պետք է իմանանք, թե որն է այդ գործում մեր անելիքը։ Մենք գիտակցում ենք մեր անելիքը, աչից, ձախից իմ ընկեր, գեներալներն ու եղբայրները գիտակցում էին դրա համար 89-ին այստեղ էին։ Մենք յուրաքանչյուրս գիտակցում ենք դրա համար այսօր այդ հիշողությունը վերարտադրելու համար ուխտագնացություն ենք կազմակերպել, որպեսզի անցնենք, հիշենք, սնվենք, էներգիա վերցնենք ու գնանք նորից առաջ։ Եվ մի նպատակ ունենալով վերջնապես ունենանք Միացյալ Հայաստան։ Եվ այս ճանապարհին, այո, մի խերճացեք, որովհետև նպատակ ունենք։ Միասնությունը այդքան հեշտ չի տրվում։ Առաջի փուլի հաղթանակը դրամենը ընդամենը առաջի փուլ է։ Մենք դեռ նոր հաղթանակներ ունենք կերտելու։ Եվ այս ճանապարհին պետք է լինենք պարզ, պետք է լինենք համարձակ, պետք է լինենք արտահայտող, մեր կարծիքը բարձրաձայնով, նույն չափ հզոր, որ չափ զենք էինք վերցնում։ Ես ուզում եմ խմել այս ուխտագնացություն ուխտի կենացը։ Եթե որպես գործողություն դիտենք ուխտագնացություն, ապա որպես հեռուն նայող նպատակ այն անվանենք ուխտ։ Ուխտ յուրաքանչյուրիս համար, ուխտ ոչ թե Երևանի ժամանած տղաների, մարտական ընկերների համար, այլ ուխտ յուրաքանչյուրիս համար, յուրաքանչյուրիս, որ մենք հնարավորություն ունենում հանդիպելու արտահայտելու ժամ։ Թող այս ուխտը հարատևի և իր ավարտը ուխտի կնքի միացումը Արցախը Հայաստանի հետ։ Oh.
Հարգելի հեռուստադիտողներ, Զորավար Մամվել Գրիգորյանին նվիրված ֆիլմաշարի վերջին երրորդ մասը Արհեռուստաընկերության եթերում կարող եք դիտել վաղը, հուլիսի 15-ին ժամը 17:15-ին։ Ցտեսություն եւ ամենայն բարիք։